UNICEF-ը, Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարությունը եւ Հանրային Հեռուստաընկերությունը ներկայացնում են։ Երբ առաջին անգամ իմ երեխային դրեցին կրծքիս, չեմ կարող ասել, որ զգացողությունները շատ լավ էին։ Այդ պահին քաոսային իրավիճակ էր ինձ մոտ։ Ես հստակ որոշել էի, որ պարտադիր կերակրելու եմ եւ բավականին շատ ինֆորմացիայով էի գնացել հիվանդանոց։ Կրծքի կերակրումը երբևէ ստեղծում է ամենաուժեղ կապը մոր եւ մանկան միջեւ։ Կարևորագույն սնունդն է երեխայի համար եւ մայրիկի լավագույն որոշումը փոքրիկի կյանքում։ Երեխայի ծնվելուց հետո ոսկե կանոնը գիտի յուրաքանչյուր մայր։ Բացառապես կրծքով կերակրումը լավագույն նվերն է երեխային եւ նրա կյանքի լավագույն սկիզբը։ Ոչ մի տեսակի արհեստական կատ չի կարող փոխարինել մայրականին։ Մանկաբույժները սիրում են հաճախ կրկնել, որ առաջին կերակրումը հավասար է առաջին պատվաստմանը, այնքան օգտակար է կաթնախեժը։ Մայրական կաթը հարուստ է բոլոր այն կարևոր միկրոէլեմենտներով, որոնք անհրաժեշտ են հենց ձեր փոքրիկին։ Ի վերջո, կրծքով կերակրումը յուրօրինակ հոգեկան կապ է ստեղծում մոր և երեխայի միջև, բայց երբեմն ԿԿ-ի սկիզբը, ընթացքն ու ավարտը մարտահրավեր կարող են դառնալ մայրիկի համար։ Մեր այսօրվա ծնողական ժողովում խոսելու ենք ինչպես կրծքով կերակրման կարևորության, այնպես էլ դրա անհրաժեշտ եւ անփոխարինելի լինելու մասին։ Բարի օր, մենք սկսում ենք ծնողական ժողովը։ Ուրախ եմ շատ, որ ընդունել եք մեր հրավերը եւ այսօր խոսելու ենք ամենակարևոր ու մայրիկի համար նաև ամենահուզական թեմաներից մասին, այն է կրծքով կերակրումը։ Երբ մենք պատրաստվում ենք այս ընթացքին, մեզ թվում է, թե բավականաչափ բան գիտենք, ուսումնասիրել ենք, ինչ-որ բան մեզ պատմել են մեր ընկերուհիները, քույրիկները, բայց այն պահին, երբ պետք է սկսենք կրծքով կերակրումը, կարծես այս ամբողջ ինֆորմացիան չքանում է։ Գուցե այդպես չի եղել, ես հիմա իմ մասին էի պատմում, մինչ մեր քննարկումը ավելի բուրն ընթաց կստանա, ուզում եմ ձեզ հայտնել, որ մեր գաղտնի տաղավարում, գաղտնի սենյակում մեր զրույցին հետևում է մասնագետը, ով նաև մեկնաբանություններ է տալիս մեր հնչեցրած մտքերին, եւ ինչ որ պահից հետո կմիանա այստեղ մեզ տաղավարում, նրա հետ էլ զրուցելու հնարավորություն կունենանք։ Ուզում եմ հենց սկզբից գանք, երբ հիվանդանոցում երեխայի հետ էիք, ծննդատանը, ու եկավ այդ պատասխանատու պահը, հիմա պետք է երեխային կերակրենք, արդյոք նաև տեխնիկապես գիտեիք ինչպես սկսել այս գործընթացը, խնդրեմ։ Տեղեկացված էի, ինչքանով որ ինքս ուսումնասիրել էի, բայց առաջին երեխայի ժամանակ նարկոզով, բնականաբար, մինչև ես վերականգնվեցի եւ ինձ տեղափոխեցին պալատ, ասացին, որ պետք է կաթնախառնուրդ տան, մինչև ի վիճակի կլինեմ կերակրելու։ Իհարկե, եթե անզգայացումով ծննդաբերությունը լինում, ինչ խոսք, կերակրումը մի քիչ ավելի դժվար կլինի, սովորաբար առաջին կերակրումը պետք է կատարվի առաջին 1 ժամվա ընթացքում, ոսկե ժամվա ընթացքում։ Երեխան քաշ չէր հավաքում, դուրս չէին գրելու, կաթնախառնուրդ էր հարկավոր, տվեցին կաթնախառնուրդ, փորձեցինք, պայքարեցինք, որ ստացվի վերականգնել ԿԿ-ն, չստացվեց, բայց շարունակում էինք պայքարել, բնականաբար, ես ահավոր ստրես էի տանում, ստրեսային իրավիճակում, հետ ծննդաբերական դեպրեսիան մյուս կողմից, և ահավոր շատ ուզում էի հենց կրծքով կերակրեի բալիկին, վերադարձանք տուն, ասացի, որ չենք տալիս կաթնախառնուրդ, փորձում ենք ԿԿ-ն, այո, իհարկե սխալ մոտեցումների պատճառով ունեի և ահավոր ցավեր, ճաքեր, վնասվածքներ, երեխան որ լացում էր, ես իրենից ուժեղ էի լացում, բայց մասնագետ հրավիրեցինք, կարգավորեց, ընդամենը 4 ամիսը կրծքի կաթ և կաթնախառնուրդ միասին կերել, այնուհետև հավելյալի հետ զուգահեռ նաև վերջնականապես անցանք հավելյալ և կրծքի կաթ։ Նմանատիպ մի պատմություն կաթնախառնուրդի հետ անի, դուք էլ եք ունեցել։ Այո։ Գիշերը հերթապահ քույրը խորհուրդ տվեց, որ 30 գրամ կաթնախառնուրդ սարքեմ տամ, մինչև կրծքս կլցվի, ես համարում եմ դա ամենամեծ սխալը, որ ես արել եմ, 4 ամիս հազիվ զուգահեռ կերակրեցի, ինձ համար էլ իսկապես շատ մեծ ստրես էր դա, որովհետև ես շատ հստակ էի որոշել, որ պարտադիր պետք է տամ, ու ինձ համար սենց կյանքի ու մահվան խնդիր էր, երևի այդպես ճակատային էի որոշել, դրա համար էլ չստացվեց։ Կան մայրիկներ, ովքեր
Երջանիկեն այն իմաստով, որ բնությունը նրանց պարագայում ավելի արագ է սկսում գործել եւ այդ լակտացիայի գործընթացը մեկնարկում է շատ արագ։ Ձեր պարագայում ինչպես է եղել առաջին օրերին կարողանում եք արդեն լիարժեք կերակրել երեխային։ Իմ դեպքում այո, կարողանում էի, ստացվում էր չհաշված տեխնիկական մասը, որ երեխային սխալ դիրքով էի պահում, չնայած ինձ հիվանդանոցում օգնում էին, գալիս էին բացատրում ու ցույց տալիս, թե ոնց է ճիշտ, ոնց պետք է պահել երեխային, եւ հենց հիվանդանոցից սկսվեց իմ ու բալիկիս այդ շփումը, կապը։ Շատ ապրեք, որ կարողացել եք հենց հիվանդանոցում առաջին կերակրումը բարեհաջող անել։ Ձեր պարագայում ինչպես է եղել։ Մասնագետը եկավ, հրաշալի անձնավորություն էր, ոչ միայն մասնագետ, այլ նաև մարդ տեսակով։ Նա շատ հետաքրքիր ձևով, խաղի միջոցով ինձ սովորեցրեց ճիշտ դիրք, չգիտեմ, երեխայի ռեակցիան եւ այլն եւ այլն։ Եվ միանգամից թե երեխան բնազդաբար, թե արդեն ես իրար սովորեցինք այդ հարցում ու մեկ տարի շարունակ ստացվեց։ Նախածնդյան խորհրդատվություն են ունենում կանայք հղության ընթացքում, մոտ 60%-ից ավել հաջողում են բացառապես կրծքով կերակրումը, իսկ նրանք, ովքեր որ չեն ունեցել խորհրդատվություն, 50%-ի է հասնում հազիվ նրանց բացառապես կրծքով կերակրում մինչև 6 ամսական ընթացքը։ Վստահ եմ, դուք լսել եք մասնագետներից, նաև գրականության մեջ եք հանդիպել այն պնդումը, որ կերակրման ընթացքում մայրիկը պետք է լավ սնվի եւ լավ քնի, որպեսզի այդ կատնարտադրության գործընթացը լավ ընթանա, բայց սա շատ անհատական process է։ Ուզում եմ կիսվեք ձեր փորձով, ինչպես է եղել։ Ինձ համար անընդհատ նույնն է եղել, միայն հեղուկի եւ քնելու ժամանակ եմ ես փոփոխություն զգացել եւ այդտեղից էլ հենց սկսեցի ուսումնասիրել ու շատ նյութեր բերեց, որ ուտելիքը քանակի հետ կապ չունի։ Այո, սննդակարգը բացարձակ պետք չի փոխել, ուղղակի պետք է մի քիչ լրացուցիչ, էներգետիկ արժեքով սնունդ լրացնել օրական քանակով մեկ բաժին լրացուցիչ սնունդ։ Թե չէ երեխան ամեն ինչ ստանալու է ինչպես որ պետք է։ Այո։ Պատահական չէ, որ ես ուզեցիս նաև սննդի մասին խոսենք, առհասարակ կրծքով կերակրման թեման շատ միֆականացված է մեր իրականության մեջ, եւ այստեղ տեղ են գտել նաև բազմաթիվ սխալ պատկերացումներ, թյուրըմբռնումներ եւ սխալ կարծրատիպեր։ Մեր գործընկերուհին փորձել է հավաքագրել այս թյուրըմբռնումները, միֆերը, որոնք գոյություն ունեն մեզանում, եւ ստացել են նաեւ մասնագետների մեկնաբանությունները դրանց վերաբերյալ, սնունդներ, սննդին վերաբերող բազմաթիվ միֆեր կան, դրա համար ինձ համար կարեւոր էր, որ անդրադառնանք։ Միասին դիտենք, հետո կշարունակենք մեր զրույցը։ Կրծքի կաթը չի կարող կտրվել ստրեսից։ Ասում են մի հուզվի, մի նեղվի, որ կաթը չկտրվի։ Իհարկե կարող է չհերիքել։ Ստրեսը ամեն ինչի համար խոչընդոտ է։ Միֆային միտքը, որ ստրեսը բերում է կաթի կտրմանը։ Որպես այդպես ինքը ոչ թե հենց ստրեսն է բերում կատնարտադրության, դաթերեցմանը, այլ թույլ չի տալիս, որպեսզի օքսիտոցինի քանակությունը շատանա օրգանիզմում, ինչի հետևանքով կաթի հոսքն է ավելի դանդաղում։ Երրորդ ամսից սկսած ես ջուր տվել եմ ու սխալ էի համարել այդ երևույթը։ Մինչև 6 ամսականը չեմ տվել, դրանից հետո նոր արդեն ջուրը Աղիները կարող է գործել ավելի լավ, եթե տան ջուրը, իսկ մայրիկներ կան չեն տալիս։ Կրծքով կերակրման ժամանակ երեխային ջուր տալը դա միֆ է։ Նույնիսկ եթե ինքը ջերմում է, այսինքն կա ռիսկ երեխայի մոտ ջրազրկման, ինքը կրծքի կաթի միջոցով միևնույն է ստանում անհրաժեշտ քանակությամբ հեղուկը։ Կրծքի կաթը արտադրվում է այն քանակով, որը որ երեխային անհրաժեշտ է։ Ինչքան կերակրում ես, այդքան ինքը ավելանում է։ Ոչ բոլորն են նույն տիպի կերակրում երեխաներին, ինչ որ մեկի մոտ հերիքում, ինչ որ մեկի մոտ չի հերիքում։ Միֆը, որ կրծքի կաթը կարող է չհերիքել։ Ցանկացած կին ի վիճակի է կերակրել հիպոկրիտին։ Նույնիսկ մի կրծքագեղձը հեռացրած դինը ի վիճակի է կերակրել։ Ինքը չպիտի այդ ձեյը պարկի, ինքը պիտի մեջքի վրա, կողքի կամ կողքի վրա պարկի, որ վնաս չտա իր կրծքին։ Ճիշտ չի, երբ որ կարող է որովայնի վրա քնի, ավելի լավ կլինի կողքի պարկած։ Այս անգամ չեմ էլ լսել, որ հակացուցված է։ Կրծքով կերակրման ժամանակ կարելի է քնել որովայնի վրա, բայց ցանկալի է ամիջապես կրծքը չսեղմել, այսինքն կարելի է դնել ինչ-որ բարձ, որպեսզի կրծքերը ավելի հանգիստ վիճակում լինեն։ Երբ որ կաթը լցվում է ու այդ ժամանակ չես կերակրում, այդ ժամանակ է ցավոտ։ Անկեղծ ասած, չեմ կարծում, որ միշտ, բայց պրոցեսը ցավոտ է, եթե լինում է։ Այն դեպքում է, որ երեխան շատ աղոտում, նրա համար ճաքրիա լինում։
Չէ, ցավոք չի։ Կրծքով կերակրման պրոցեսը, եթե ճիշտ է կազմակերպված, ապա այն անցավ պետք է լինի։ Եթե կանցավ է, դա խոսում է նրա մասին, որ մայրիկ երեխա կրծքով կերակրման ձիադայի մեջ կա որևէ խնդիր։ Այն տեսակի սնունդ, որ հանկարծ երեխումը գազիկներ չառաջանա։ Չէ, չկա այդպես բան, որ կրճատեմ, քիչ ուտեմ կամ շատ ուտեմ կամ ինչ-որ մի սննդակարգ հակեմ։ Իմ օրինակով ամեն ինչ կերել եմ։ Կրծքով կերակրման ժամանակ մայրիկը որևէ սահմանափակում չունի սննդի հետ կապված, այսինքն ինչքան սննդար առ առողջ բալանսավորված սնվի կրծքով կերակրման ժամանակ, այնքան բալանսավորված ասնվելու իր փոքրիկը։ Հիշում եք, չէ, ես զրույցի սկզբում ասել էի, որ տաղավարի գաղտնի հատվածում մեզ հետևում է մասնագետը, ով նաև մեկնաբանություններ է տալիս մեր հնչեցրած պնդումներին ու մտքերին, եւ հիմա պահն է, որ նա մեզ միանա։ Ես հրավիրում եմ մանկաբույժ ԿԿ խորհրդատու Հասմիկ Լալայանին։ Տիկին Լալայան, խնդրեմ համեցեք։ Համեցեք։ Շնորհակալություն, որ ժամանակ եք գտել եւ միացել եք այս կարեւոր քննարկմանը։ Շատ հաճելի աներ կա։ Դուք արդեն լսեցիք մայրիկների դիրքորոշումը եւ տեղեկացվածության մակարդակը ձեզ արդեն պարզ է։ Ընդհանուր ինչպիսի մեկնաբանություն կտակ այն ամենին, ինչ լսել եք մինչ այս պահը։ Ասեմ ձեզ, որ բավականին տեղեկացված են մեր մայրիկները, այո, ես զգացի, որ եւ նախապես ինֆորմացիա հավաքել են, նախաձեռնյան գուցե դասընթացների մասնակցել են կամ անհատական ձևով մասնակցել են, մասնակցել են, ոչ մի դեռ ես կարդացել եմ։ Հա, տեսեք, ինքնակրթմամբ կարողացել են հաղթահարել իրենց դժվարությունները, կատնարտադրությունը իրականանում է պահանջարկ առաջարկ մեխանիզմով։ Ինչքան երեխան կաթ ուզեց, պահանջեց կրծքագեղձից, պատվեր տվեց, ես այդպես եմ միշտ հղիներին երբ որ բացատրում եմ, մի քիչ ավելի պարզ բացատրելու համար, այնքան կրծքագեղձը առաջարկում է կաթը։ Եվ յուրաքանչյուր ծծման ժամանակ ռեցեպտորները, որոնք գտնվում են պտուկի հենց եզրին, կնոջ, հրահանգ ուղարկում են ուղեղ կնոջ մոտ, հիպոֆիզիպոթալամուս ռիլիզինգ ֆակտորներով, հրահանգը պատասխան գալիս է կրծքագեղձ եւ ակտիվանում են և կատնամղումը, այ որ հատկապես այդ հարցունների ժամանակ վիդեո խոսվեց, ստրես մի տարեք, ստրեսը կարող է քչացնել, այդ ստրեսը հենց կատնամղման ֆակտորի վրա է ազդում, անկախ նրանից կաթը արտադրվում է, որովհետև երեխան երբ որ կերավ կրծքագեղձում փոքրիկ միավորը, որ մենք ալվիոլ ենք անվանում, նրա շուրջը ներքին պատը պատող սեկրետոր բջիջները ակտիվանում են ցանկացած կերակրման ժամանակ եւ ապահովում են անկախ նրանից դուք ուզում եք թե չեք ուզում, դա ավտոմատ process է, ակտիվանում են եւ սկսում են կատն արտադրել եւ ապահովել արդեն կաթի քանակությունը հաջորդ կերակրման համար բալիկի։ Չէ՞ որ կրծքով կերակրումը դա լավագույն սնունդն է բալիկի համար, դա հենց այն է, ինչ որ մեր բալիկները ունեն, բնություն ինքը արդեն ստեղծել այդ անմահական հեղուկը, գերբնական հեղուկը։ Չէ՞ որ նա բիոլոգիական ակտիվ հեղուկ է եւ իր մեջ բացի սնուցողական արժեքներից պարունակում է նաեւ շատ, ուրեմն 200-ից ավել բիոլոգիական ակտիվ նյութեր, եւ այդ կատնարտադրության process-ը յուրաքանչյուր պահի, յուրաքանչյուր ժամի, յուրաքանչյուր բալիկի տարիքին համապատասխան հենց այնպիսին կաթ է արտադրում, ինչպիսին ձեր բալիկին պետք է։ Վերջին 2022 թվականի ԱՀԿ վերջին զեկույցում այսպիսի թիվեր հրապարակվում, որ մինչև 5 տարեկան բալիկների 823,000 մահերը չեն լինի, եթե այդ բալիկները կրծքով կերակրվեն, եւ 20,000 մոտ կրծքագեղձի քաղցկեղների թիվը։ Ուզում եմ ասեմ, որ դա օգտակար է նաև մորը։ Թեմային վերաբերող հետագա հարցերին անդրադառնալու համար մենք որոշել ենք խաղ խաղալ մայրիկների հետ։ Ես կընթերցեմ հարցը։ Դուք պետք է ցույց տաք համապատասխան ցուցանակը, ճիշտ է կամ սխալ է ձեր կարծիքով, եւ մասնագետը կմեկնաբանի այսպիսով նաև ավելի մանրամասն ներկայացնելով նյութը։ Եվ սկսենք ամենատարածված հարցից։ Այն է, կրծքով կերակրման առաջին 6 ամսվա ընթացքում երեխային պետք է հավելյալ ջուր տալ։ Ճիշտ է, թե սխալ է այս մոտեցումը։ Սխալ է մեր մայրիկների կարծիքով։ Շատ ճիշտ պատասխանեցին բոլորը, շատ ապրեք։ Ջրի կարիք բացարձակ չկա, մայրական կաթի 80%-ը ջուր է։ Հարց երկրորդ։ Երեխային պետք է կերակրել ըստ նրա պահանջի, այնքան հաճախ եւ այնքան երկար, որքան նա է ցանկանում, լինի գիշեր թե ցերեկ։ Տեսնենք մայրիկներ։ Անքուն գիշերներ շատ են ունեցել կերակրելու ընթացքում։ Ապրեք։ Դարձած ճիշտ պատասխան։ Շատ լավ։ Նույն պահանջարկ առաջարկ մեխանիզմը ապահովելու համար։ Ուտում է այնքան,
ինչքան պետք է։ Դրան համապատասխան արտադրվում է այնքան, ինչքան պետք է։ Եվս մեկ հարցուն ենք, եթե նորացնի քաշը չի ավելանում, կամ նա բավարար քանակով չի միզում, ապա դա ոչ բավարար սնվելու նշաններից է։ Նման իրավիճակում եղել եք կամ ինչ գիտեք այս իրավիճակի մասին։ Եթե քաշը չի ավելանում, կամ նա բավարար քանակով չի միզում, ապրեք։ Խոսքը բնականաբար բալիկի սնվելու հետ կապված է հարցը։ Այո, եթե 6-ից պակասը երեխան միզում եւ քաշը ամսական կտրվածքով 500 գրամ չավելացրեն, ապա դա նշան է, որ այստեղ կարող է լինել անբավարար կատնատարություն։ Պետք է աշխատել այդ ուղղությամբ։ Եվ մի կարևոր հարց, մենք մինչ այս պահը կարծես առողջապահական կողմն էինք քննարկում, բայց կարևոր սոցիալական բնույթի հարց։ Գործատուն պարտավոր է աշխատավայրում կերակրող մայրերի համար համապատասխան պայմաններ ստեղծել, որպեսզի մայրիկը կարողանա կերակրել երեխային, ճիշտ է թե սխալ է։ Մենք ուզում ենք ոչ ճիշտ։ Ճիշտ է։ Օրենսդրությամբ այո, ճիշտ է։ Սակայն թեորիապես այո, բայց պրակտիկորեն չեմ կարծում, որ ոչ միշտ է դա իրականանում։ Այո, եթե գործատուն խելացի է, նա պայմաններ կստեղծի, որպեսզի մայրը կերակրի, հակառակ դեպքում, եթե չկերակրեց, երեխան շատ ավելի հաճախ կհիվանդանա, իր լավ մասնագետը կբացակայի իր աշխատավայրից եւ կտուժի այստեղ գործատուն։ Աղջիկներ, եղել են իրավիճակներ, երբ դուք քնտրել եք գործատուն եւ ինչ-որ արձագանք եք ստացել երեխային աշխատավայր բերելու նախ եւ հետո աշխատավայրում կերակրելու։ Աշխատավարի հետ կապված ոչ որովհետև այդ շրջանում հանգիստ էի վերցրել, բայց հիշում եմ, որ ես կենտրոնացած էի քաղաքում որոշ սրճարանների վրա, որոնք ունեին հարմարավետ պայմաններ կերակրման համար, ու միշտ այդտեղ էի այցելում։ Դուք քաշվում եք հանրային վայրերում կերակրել, այդ հարցը ես տամ, եթե կարելի է։ Ոչ, եթե երեխան պահանջում է, բնականաբար համապատասխան միջոցառումներ ձեռնարկում ենք եւ հանգստացնում ենք բալիկին։ Շատ ապրեք, որովհետև ինչպես մենք ունենք ուտելու իրավունք, նույնպես նորածինը ունի սնվելու իրավունք։ Զարգացած երկրներում բացարձակ այսպես զարմացած հայացքներով չեն ուղեկցում հանրային վայրերում կերակրող կանանց։ Սա կարծես թե տեսական հատվածներ, որը հաջողությամբ անցանք, իսկ հիմա առաջարկում եմ մի փոքր գործնական, քանի դեռ դուք մեր տաղավարում եք, պետք է օգտագործենք այս հնարավորությունը եւ գործնական խորհուրդներ ստանանք ձեզնից։ Աղջիկներ, մենք տեղափոխվում ենք տաղավարի մյուս հատված, դուք էլ հետևում եք Տիգին Լալայանի գործողություններին եւ խորհուրդներին, համեցեք։ Դուք դիտում եք ծնողական ժողովը եւ այսօրվա մեր թեման է կրծքով կերակրումը։ Մանկաբույժ ԿԿ խորհրդատու Հասմիկ Լալայան այստեղ է եւ հիմա մենք խոսելու ենք ավելի գործնական հատվածի ենք անցնում եւ առաջինը ինչ դժվարություն է իրենց ներկայացնում նորաթուխ մայրիկի համար, թերևս երեխային ճիշտ կրծքին դնելն է։ Այո, կատնահատադրության, բավարար կատնահատադրության ապահովման եւ կրծքով կերակրման պրոցեսի կայացման համար, ասեցին, կարեւոր ֆակտորներ կան, ըստ պահանջի կերակրումը, ճիշտ տեխնիկայով կրծքին մոտեցնելը եւ ճիշտ համրակցում ապահովելը, հա, եւ հաճախակի կրծքով կերակրելը։ Այսինքն, գլուխը եւ իրանը նույն հարթության մեջ, երեխան ամբողջությամբ շճված դեպի մայրը, փորը փորին հպված, եւ երեխայի գլուխը պետք է լինի կերակրող մոր նախաբազկի երկու երրորդականի վրա, ոչ շատ բարձր, ոչ շատ ներքև, եւ մայրը հենարան է ստեղծում իր ձեռքով երեխայի ամբողջ իրանին։ Տեսեք, ես երեխային հանգիստ կարող եմ այսպես տեղաշարժել։ Երեխային հարմարավետ վերցրեցինք, բնականաբար մայրը պետք է նստի հարմարավետ, առանց որևէ ստրեսային իրավիճակի, առանց ցավի, զգացողության, կոմֆորտ, երեխան կերակրման կուրսկա բռնելու համար գլուխը պետք է բարձրացնի վերև։ Այն որ ինքը արդեն գլուխը բարձրացեց վերև, արդեն ճիշտ դիրքում է։ Ճիշտ թիրախին դիմաց է լինում։ Գիտեիք, աղջիկներ, սկզբում ոչ։ Ուրեմն, այսպես պահեցինք երեխային, երեխան գլուխը բարձրացեց վերև եւ մենք կուրսկը այսպես պատրաստ պահում ենք, ոչ թե մկրատի պես, այլ բուտերբրոդի տեսքով կուրսկա առաջարկում ենք։ Հենց երեխան զգացինք, որ վերանը լայն բաց է արել, արագ երեխային մոտեցնում ենք կրծքին։ Ոչ թե կուսնենք փորձում մտցնել երեխայի վերանի մեջ, այլ երեխային արագ մոտեցնում ենք կրծքին, երեխան հափշտակում է կուրսկը եւ սկսում է ծծել։ Այստեղ նայում ենք այն նշանները, որոնք կոչվում են ամրակցման նշաններ, արդյոք երեխան ճիշտ է ամրակցել կրծքին։ Հարպտկային դաշտը, նայում եք, տեսնենք վերին եւ ստորին շրթունքները երեխային, ինչ հեռավորության վրա են այս մուգ հատվածից, հա, որ ասեմ հարպտկային դաշտ։ Ստորին շրթունքի տակից նա պետք է հարպտկային դաշտը ավելի շատ վերանի մեջ պահած լինի, քան վերին շրթունքի վերևից։ Սևը պետք է ավելի շատ տեսնենք վերևից, քանի որ
աշխատող օրգանը լեզուն է, կրկնվում է, եւ ինքը քաշում է որպես պոմ, եւ կաթը արտամղում է կերակրվելու համար։ Ցավը, ցավային զգացողությունը պետք է բացակայի, եթե երեխան սխալ է վերցրել, ծայրից է վերցրել եւ հավասարաչափ է վերցրել, հնականաբար նա կվնասի պտուկը եւ կսկսի պտուկի վնասվածք, ճակ, եւ որ հաջորդում են արդեն մնացած այսպես դոմինո էֆեկտով խնդիրները առաջանում են, սակայն պահպանելով այս բոլոր կանոնները կարելի է տարբեր դիրքերով կերակրել, հա, այս ձեռքով։ Այս ձեռքով կարելի է այսպես բալկին բռնել, հա, եւ կերակրել երկու կողմից։ Կարելի է բալկին կերակրել պարկած։ Հիմա շատ բիոլոգիական դիրք են ասում, հա, մի քիչ ավելի հենված եւ երեխան որ վրա։ Կարելի է կերակրել թևատակով, հա, բոլոր դիրքերում։ Սա հիմնականում զույգ բալիկների դեպքում է օգտագործվում, հա, առաջարկվում, երբ որ երկու երեխային պետք է մայրը կերակրի։ Երկու կողմից մեկը հիմնականաբար օգնող է պետք էստեղ, որպեսզի օգնի, որպեսզի երեխան ամրակցի։ Հարմար դիրքով, ուրեմն, այսպես դնում են եւ առաջարկում են կերակրելը։ Կանգնած կարելի է կերակրել, պարկած, տարբեր դիրքերով կարելի է կերակրել, ինչպես հարմար է մորը։ Շնորհակալ եմ շատ քինալեմ ձեր շատ մանրամասն բարձաբանումների համար։ Դուք դիտում եք ցնողական ժողովը եւ այսօրվա մեր թեման կրծքով կերակրումն է։ Հիմա ժամանակն է մի փոքր հոգեբանական մեր վիճակների մասին խոսենք, որոնցով զուգորդվում է կրծքով կերակրման ընթացքը։ Եթե եղել են հուզական պահեր, ի՞նչն է ձեզ օգնել հաղթահարել եւ դուրս գալ բարդ հոգեվիճակներից։ Ամուսինը, ով ուրեմն, ով, այո, կողակցի դերը շատ կարևորում եմ այս պարագային, որովհետև ինչքան էլ որ այդ շրջանն ինձ համար իսկապես անցել է ավելի բարի, քան խնդիրներով լի, որովհետև իսկապես խնդիր չկար եւ միակ ստրեսային իրավիճակն ինձ համար գիշերային չքունն էր, ինձ համար չքնելը, որովհետև ես հանգստացել եմ դրանից առաջ միշտ գիշերային քնի հաշվին եւ առավոտյան եւ ցերեկային մարդ եմ ինձ միշտ համարել։ Դա սկզբնական շրջանում շատ ստրեսային էր իմ համար, իմ օրգանիզմի համար եւ այլն։ Բայց առհասարակ տան մտնոլորտը, յուրաքանչյուր ժամանակ, յուրաքանչյուր մի քիչ այդպես նոթերը գիտած ժամանակ հումորը ամենափրկիչ, ամենալուսավոր դերն է կատարում եւ դա անմիջապես փոխանցվում է երեխային։ Միանշանակ ու երեխայի ժպիտը, չէ՞, երբ նա քո գրկին այդպես, այո, վայելք լիակատար երջանկության մեջ նա շնորհակալ է լինում, պարտադիր, ձերքի շարժումով, հայացքով, այդ կապը ես միշտ ինքս ինձ համար էսպես եմ բացատրել, երբ որ երեխան պոկվում է մորից, կտրվում է պորտալարը, այդ կապը չի ընդհատվում, այդ կապը շարունակվում է արդեն կրծքի կերակրման շնորհիվ, ոնց որ այդ լարը տեղափոխվում է, այդ թելը տեղափոխվում է այլ դաշտ։ Իսկապես մասնագետներ միշտ ընդգծում են, որ հայրիկը եւ ընտանիքի մյուս անդամները մեծ դեր ունեն։ Ես իդեմ սկիսում այրիկից, որ կերակրել է իր բալիկին ամուսնուս 4 տարի, հակված էի շատ երկար կերակրելուն, բայց միջև 2 տարին ստացվեց, ավել չստացվեց։ Թվում է, թե մենք շատ բան գիտենք կրծքով կերակրման մասին, այսօրվա մեր խաղն էլ ապացուցեց, որ դուք բավականին տեղեկացված եք, այնուամենայնիվ հարցերը շատ են եւ այդ հարցերի պատասխանները ստանալու համար եւս մեկ հյուր ունենք այսօր՝ Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարության Առողջության ազգային ինստիտուտի տնօրենի գլխավոր խորհրդական Կարինե Սարիբեկյանն է մեզ միացել։ Շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Իրականում շատ հարցեր կան կրծքով կերակրման թեմայի վերաբերյալ, որոնք հուզում են բոլոր մայրերին, նրանց ովքեր հիմա ընթացքի մեջ են, նրանց ովքեր նախապատրաստում են եւ նույնիսկ նրանց ովքեր ավարտել են արդեն ԿԿ-ի շրջանը։ Ինչն է այն ամենակարևորը, որ մայրիկը պետք է իմանա կրծքով կերակրման մասին։ Ինչու՞ն է ամենակարևոր այ մայրիկների զրույցից, ես տեսա եւ ձեր խոսքի մեջ լսեցի առաջի ոսկե ժամը։ Ինչու է կոչվում ոսկե ժամ։ Տեսեք, Հասմիկը շատ մանրամասն ասեց, հա, երեխայի բնածների մասին։ Պետք է հիշեք, որ երեխաները ծնվում են, ինչպես բնության բոլոր կաթնասունները, այդ առաջի 1 ժամը, 1.5 ժամը իրենք արթուն են։ Եթե բուժ աշխատողներ կան, իրենք կամ երեխաները մայրիկի մոտ են, նկատել են, որ ծնվելուց հետո այդ փոքրիկները արթուն են, ակտիվ են, թաթիկները, աչուկները փնտրում են ինչ-որ բան։ Սա բնության կողմից սահմանված իր կյանքի այդ հնարավորությունն է, որ նա գտնի կուրսքը եւ
ուտի եւ այդ ռեֆլեքսները, որոնման, կլման, ծծման ռեֆլեքսները շատ ակտիվ են այդ մեկ ժամվա ընթացքում։ Այնուհետ երեխան քնում է։ Իրենք պետք է ունենան հնարավորություն այդ բնազները, բնության կողմից սահմանված այդ կանոնները իրացնել եւ մենք չպիտի խանգարենք ուղղակի իրենց։ Աթը գլխից է գալիս, ոչ թե կրծքից։ Գլուխ դա նշանակում է ինքնավստահություն, վստահություն, որ դու դա կարող ես անել, վստահություն, որ դա ճիշտ է, որ դա կարևոր է, եւ այդ վստահությունն է օքսիտոցին ռեֆլեքսն է, հավատացնում ես, որը օգնում է մամաներին, որպեսզի իրենք հաջողվեն իրենց սկզբում երեխայի պարգևելով կյանքի լավագույն սկիզբ։ Բնությունը իմաստուն է, պրոլակտին ռեֆլեքսը շատ կայուն է քրոնիկ ստրեսի պայմաններում, սոցիալական վատ վիճակի դեպքում ինքը ակտիվանում է, հակառակը պրոլակտինը շատանում է, կատնատադրությունը շատանում է։ Եթե դուք էլ ձեր շուրջը եթե նայեք, սոցիալապես անապահով ընտանիքներում, որտեղ կատնախառնուրդ տալու հնարավորություն չկա, երեխաները կուրտք են ուտում, չաղանում են, մայրիկները նիհարում են, որովհետև ապացուցված են, որ տեսեք, երբ որ ասում են գիրանում են, դա լավ միֆ, մեր աղջիկը ճիշտ ասեց, շատ ուտելը չի շատացնում կաթը, միայն հեղուկները, այն գարեջուր ընդհանրապես մոռանում ենք, դրանք բոլորը միֆեր են, լակտոգեն ասացներ չկան որպես այդպիսին, դա գալիս է մամայի կարծիքից եւ իր վստահությունից։ Եվ մի հանգամանք շատ կարեւոր ուզում եմ բոլորը լսեն, հատկապես մամաները, տեսեք, առաջի 48 ժամը կաթ չկա, խեժը երեխայի ստամոքսը ի դեպ 5 մլլիտր է սկզբում, հետո դառնում է 10, ընդհանրապես 5 մլլիտր, եւ այդ խեժը լրիվ բավարար է նրա, եւ ուրիշ բան իրեն պետք չէ, ինչու չկա կաթ։ Հղիության ընթացքում պրոգեստերոն հորմոնը հղիության ընթացքում բարձր է, եւ ինքը սկսում է իջնել, եւ 48 ժամ հետո ինքը իջնում է նորմալ, եւ պրոգեստերոն հորմոնը արգելակում է կատնարտադրությունը, հղի ժամանակ կարող է չէ կատարտադրվել, միտքը դա է, որ հղի ժամանակ կատնարտադրություն չլինի։ Իչա պրոգեստերոն հորմոնը սկսեց կաթի հասունացման կայացման շրջանը, կրծքագեղձերը լեցուն են, այդ քարանում են, բոլորին թվում է թե կաթա մեջը, չէ, կաթ չի, կաթի կայացման փուլերն են, արյունը մեջը, ավիշը գալիս, որպեսզի ապահովի կատնարտադրության պրոցեսը, այդ հեղուկը, կաթի 80%-ից ավելին ջուր է, հիշեք, այդ հեղուկի ներկայությունը անհրաժեշտ է, որպեսզի լինի կաթը, առաջանա կաթը, մեկ շաբաթ հետո արդեն այդ պրոցեսը կայանում է, եւ կաթը արտադրվում է այնքան, ինչքան երեխան ուտում է, առաջարկ պահանջարկ պահանջ, կրծքերը փոքրացան, մամաներին թվում է թե կաթ ուներ ու կաթը պրծավ, վերջացավ, սովորաբար հենց այդ ժամանակ է, որ կաթնախառնուրդ են տալիս, եւ երեխաները լացում են, թվում է թե կաթը չի հերիքում, նշանները գիտեք, հերիքում է, եթե գոնե կես կիլո երեխան քաշ ավելացնի, եւ մի պահ կա, երբ երեխաները կարող են լացել, թվա կաթը չի հերիքում, նախկինում ասում էին 4 ամսեկանում, 6 շաբաթականում լինում են երեխաների աճի թրիչքներ, պատկերացնում եք, չի ծնվում է 3 կիլո, մի տարեկանում դառնում է 10 կիլո, 3 անգամ չափսերով ամեն ինչ մեծանում է, եւ այդ աճի ընթացքում երեխաների մոտ լինում է աճի թրիչք, երբ մայրական կաթը հետևից չի հասնում, նույնչափ արտադրվել, ինչ է պետք անել, ուղղակի 2-3 օր դիմանալ, մնալ միայն երեխայի հետ, անկողնուց գրեթե դուրս չգալ, երեխային ոչ մեկին չտալ, եւ գիշեր ցերեկ կերակրել, գիշերային կերակրումները շատացնում են կաթը, պրոլակտինը գիշերն է արտադրում, եւ այս դեպքում հաղթահարում են այս մի քանի օրը, սրանք են պատճառներն են, որի դեպքում արհեստական կատնախառնություն տալիս, այդ մեկ շաբաթվա գրիզը, այդ թրիչքները երեխա աճի, երեխայի սխալ ամրակցում, սխալ դիրքը, եւ ամենակարևորը մամայի վստահությունը, ինքնավար հերիքա կողքից մեկը ասի կաթդ կապույտա ջրիկա, կաթ մի դու կատնախառնուրդ դու, հիմիկվա տատիկները ցավոք սրտի, այն թվում ես, մենք ունենք վատ փորձ կրծքով կերակրելու, մեր պատմությունը փորձը վատն է, հայ ժողովուրդ ունի շատ լավ պատմություն եւ ավանդույթ կրծքով կերակրելու։ Տիկին Սարիբեկյան, անչափ շնորհակալ ենք, որ միացաք այսօրվա մեր քննարկմանը եւ ել ավելի շատ ինֆորմացիա տրամադրեցիք կրծքով կերակրման մասին, եւ մենք բոլոր փուլերի վերաբերյալ խոսեցինք աստիճանաբար, հիմա գալիս ենք կրծքով կերակրման ավարտին եւ անդրադառնալու ենք այս թեմային տեսանյութով, որն էլ այս պահին առաջարկում եմ ձեր ուշադրությանը։
Ինչպես գրագետ ավարտել կրծքով կերակրումը, որպիսի թե երեխայի, թե մայրիկի համար լինի առանց հոգեբանական դժվարությունների ու ստրեսի։ Շատ կարևոր է, որ կրծքով կերակրումը ավարտել աստիճանաբար, երեխայի պահանջների հետ զուգահեռ եւ միաժամանակ եւ երեխայի եւ մոր օրգանիզմը ադապտացնելով։ Յունիսեֆը խորհուրդ է տալիս կյանքի առաջին 6 ամիսների ընթացքում փոքրիկին կերակրել բացառապես կրծքի կաթով։ Այնուհետև հավելյալ սննդի ներմուծմանը զուգահեռ շարունակել կրծքով կերակրել երեխային առնվազն մինչև 2 տարեկանը լրանալը։ Կան հիմնական կերակրումներ, սրանք սովորաբար լինում են գիշերային ժամերի կերակրումները, առավոտյան արթնանալուց ամչապես հետո կերակրումը, քնելուց, երեխայի քնածնելուց կերակրումները, որոնք տևում են սովորաբար ավելի երկար, եւ իհարկե որոշակիորեն անկանոն կրծքով կերակրումներ, օրվա ընթացքում ավելի կարճատև կերակրումներ, եւ ցանկալի է հենց այդ կարճատև անկանոն կերակրումները ի սկզբանե դադարեցնել, շատ ավելի հեշտ կլինի այդ տարբերակով հետո նոր աստիճանաբար անցնել այդ հիմնական կերակրումները դադարեցնելու։ Եթե կրծքով կերակրումն ավարտվում է բնականոն, երեխայի օրգանիզմը կրծքի կաթի հավելյալ պահանջ չի ունենում։ Այս դեպքում նաեւ կաթնարտադրությունն է դադարում, չեն լինում այտուցներ եւ բորբոքային երևույթներ։ Դավիթի եւ Անրեի մայրիկը կրծքի կերակրումը դադարեցրել է աստիճանաբար եւ սահուն, հետեւելով մասնագետների խորհրդին։ Մեծ բալիկս կաթ կերել է 1 տարի 9 ամիս։ Մեր դեպքում ի տարբերություն ԿԿ-ի սկզբին ավարտը ավելի լավ էր, հաջող էր։ Դա երևի պայմանավորված էր ավելի շատ իմ ինֆորմացված չլինելով, ընթացքում արդեն անթամագրվելով մի շարք խմբերի, ավելի շատ կարդալով, ինֆորմացվելով, ԿԿ ավարտը իմ սպասածից ավելի հաջող եղավ, թե իմ մոտ, թե բալիկի մոտ։ Այսինքն առանց ավելորդ ստրեսների, առանց ավելորդ լացերի, այնպես որ ինքը եւս հասկանա, որ արդեն ժամանակն է կաթիկը ավարտելու։ Պետք է փորձել այլ ընտրանքային մեթոդներ գտնել, խաղեր, չծանրաբեռնված հավելյալ սնունդ, որպիսի երեխան ժամանակ ունենա ադապտացվելու։ Շատ հաճախ ծնողները եւս, երբ որ անհանգիստ է բալիկը, լացում է, մշտապես ենթադրում ենք, որ ինքը սոված է ու սկսում ենք հաճախակի կերակրել, ու այդ հաճախականությունը կարող է շատ ինդիվիդուալ տատանվել, կես ժամը մեկ ընդմիջումներով, ժամը մեկ, երբեմն 20 րոպեն մեկ, 15 րոպեն մեկ, ու բնականաբար այդ 15 րոպեն մեկ բալիկը չի սովածանում եւ դա պահանջ չի։ Կատնարտադրությունը դադարեցնելու համար չի կարելի օգտագործել դեղորայքային միջոցներ։ Դրանք կարող են շեղումներ առաջացնել կնոջ օրգանիզմում և վտանգավոր լինել երեխայի համար։ Ամենահաճախ հանդիպող խնդիրը, որ մենք ունենում ենք, դաժան մեթոդների դիմելն է, կրծքին ինչ-որ դառը, կծում, տհաճ համերով ինչ-որ բաներ քսելն է օգտագործելը, որոնք երեխայի մոտ պետքա որ հրաժարում առաջացնեն։ Դա շատ է ազդում երեխայի հոգեբանության վրա, ու ես հաստատ իմ բալիկի դեպքում նման բան չէի անի։ Հոգեբանորեն է սխալ, որովհետև բալիկի մոտ առաջանում է ինչ-որ դիսկոմֆորտ, այն ինչ-որ ժամանակին լավ էր, ճիշտ էր, հիմա սկսում է ավելի վատը դառնալ։ Այսպիսով գրագետ կերպով կրծքի կերակրումն ավարտելու համար կան մի քանի կարևոր քայլեր։ Մոր և մանկան ֆիզիկական ու հոգեբանական պատրաստվածությունը, սկզբնական փուլում կարճատև կերակրումների դադարեցումը և աստիճանաբար հավելյալ սննդի ներմուծմամբ նաև հիմնական կերակրումների ավարտը։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք փորձեցինք անդրադառնալ կրծքով կերակրմանը վերաբերող ամենատարածված և ամենաշատը մեր մայրիկներին ու հայրիկներին հուզող հարցերին։ Սակայն եթե կան հարցեր ու թեմաներ, որ շարունակում են հետաքրքրել ձեզ, ապա խնդրում ենք գրեք UNICEF-ի Facebook-յան էջին և հետագա մեր թողարկումներում մենք կփորձենք անդրադառնալ այդ թեմաներին։ Շնորհակալ եմ շատ սիրելի մայրիկներ, որ գտել եք ժամանակ, ձեր երեխաներին թողել եք վստահելի մարդկանց մոտ և եկել եք այսօր այստեղ մասնակցելու մեր ծնողական ժողովին։ Ձեզ հաջողություն եմ մաղթում ձեր ծնողավարման հետագա ընթացքի մեջ։ Կրծքի կաթը լավագույն սնունդն է ձեր փոքրիկի համար։ Այն պարունակում է հակամարմիններ, որը ծնվելուց հետո երեխային կարող է պաշտպանել տարբեր վարակներից։ Սիրելի մայրիկներ, պետք է հիշել, որ կրծքով կերակրել կարող է յուրաքանչյուր կին։ Երեխայի կյանքի լավագույն սկիզբն ապահովելու համար անհրաժեշտ է բացառապես կրծքով կերակրել երեխային մինչև նրա 6 ամսականը լրանալը, իսկ հետո հավելյալ սնուցման հետ շարունակել կրծքով կերակրել մինչև երեխայի 2 տարեկանը։ Որքան էլ լինի դժվար, պահանջի նյարդեր ու լրացուցիչ ժամանակ, հնարավոր է գրագետ սկսել ու գրագետ ավարտել կրծքով կերակրումը։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից մեզ ծնողներից հետաքրքրող այլ հարցերի մասին քննարկում ծավալելու համար։ Մնացեք խաղաղության։